Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ նախքան խորհրդարանի հերթական նստաշրջանի մեկնարկը տեղի ունեցավ ֆրակցիայի նիստ։ Քննարկվեց լիագումար նիստի օրակարգում ընդգրկված հարցի՝ կառավարության գործունեության հնգամյա ծրագրի վերաբերյալ ԲՀԿ-ի դիրքորոշումը։ Այդ դիրքորոշման մասին խմբակցության նիստի ավարտից անմիջապես հետո ԲՀԿ ղեկավարից հետաքրքրվեցին լրագրողները։ Կարող եմ ասել, որ շատ գեղեցիկ է գրած, կամեցողություններով, ցանկություններով լի, եւ իհարկե չեմ թաքցում, կա մի 2-3 դրույթներ, որը դա իրականացման դեպքում, ասենք թե ժողովուրդը դրական փոփոխություններ կզգան իրենց կյանքում։ Թույլ տվեք, որ մենք ելույթներ ենք ունենալու, այնտեղ ասենք ու ամեն ինչը դուք կտեսնեք։ Ինչ ասել, որ արդեն դրական է գնահատականը եւ կողմ քրեատիվություն տանի խմբակցությունը, թե դեռ որոշում չունեք։ Ուրեմն հիմա մենք քննարկենք, չեմ ուզում նախորոք ասել, ես ասացի այսօր, ասում եմ, որ եղել է հեղափոխական հեղափոխություն, իսկ այսօր պետք է լինի արդեն դա տնտեսական հեղափոխություն։ Այս ծրագիրը դա տնտեսական հեղափոխության ծրագիր չի, եթե չփոխվի, ուրեմն մենք դա կողմ քվեարկել չենք կարող։ Ինչ է հեղափոխականը։ Ինչ դեզ մտահոգում ամենաշատը։ Ուրեմն կարող եմ ասել բոլորի տնտեսական հեղափոխության համար անհրաժեշտ են գումարի աղբյուրները, ժամկետները եւ մեխանիզմը, որը այսօր այդտեղ բացակայում է։ Որևէ թիվ, որ ասենք թե 19 թվականին ինչ գումարներ, ինչ աղբյուրներից պետք է դրվի, ինչ ժամկետում եւ ինչ մեխանիզմով դա պետք է իրականանա։ Առանց հիմք չեք տեսնում։ Ինչը։ Ներդրումների համար հիմք չեք տեսնում, դա եք ասում։ Ուրեմն ես ասում եմ, ցանկացած կառավարության ծրագիր անհրաժեշտ են գումարներ դնել, գումարներ, առանց գումար տնտեսական աճ զարգացում չի կարող լինել։ Ներդրումը, դա ասենք թե ներդրումը դա դնում է անհատական մարդը իր բիզնեսը զարգացնելու համար։ Եվ ներդրման համար էլ, որ գրված է, պետք է 15-20% աճ լինի, հենց այնպես ներդրում չի կարող լինել։ Մենք չենք գնալու մարդկանց խնդրենք եկեք դրեք։ Ներդրման համար անհրաժեշտ են օրենքներ փոխվի, պայմաններ ամբողջ աշխարհում հրատարակվի, որ Հայաստանի նոր կառավարությունը, որ ներկայացում է այսպիսի ծրագրեր, այսպիսի հնարավորություններ, արտոնություններ, նպաստավոր պայմաններ ներդրողների համար, ներդրողները պետք է համատական կարգով նայեն աշխարհի ուրիշ երկրներում ինչ պայմաններ ա, մերը պետք է ավելի լավ լինի, ավելի արդյունավետ, շահույթը ավելի մեծ, որ ներդրողները գան, ցանկություն հայտնեն, կառավարությունն էլ որոշի ներդրողներից ով ավելի կայացած է, ավելի մեծ փորձ ունի, այդ հնարավորությունը տրվի այդ ներդրողին։ Շնորհակալություն։ Այսօր քաղաքական հեղափոխության համար անհրաժեշտ է, որ ժողովուրդը ունենա դուխ եւ կամ, իսկ տնտեսական հեղափոխության համար հարկավոր է փող, ափողի աղբյուրը, ժամկետը եւ մեխանիզմը, որ այսօր բացակայում է այդ ծրագրում։ Նույն թեմային Գագիկ Ծառուկյանն անդրադարձավ նաև ընդմիջման ժամանակ, նշելով, որ ԲՀԿ-ն ցանկանում է, որ հեղափոխություն իրականացրած ժողովուրդը այսօր իր ամենօրյա ապրելակերպում զգա այդ փոփոխությունները։ Առաջորդվանից մենք քաղաքական հեղափոխության կողքին ենք եղել, ամեն ինչ ցանկացել ենք, որ լավ լինի ժողովրդի թեկնածուի կողքին ենք եղել, այսօր մեր ուզածը, որ ժողովրդը հեղափոխությունը կատարել է, այսօր պետք է իրենք իրենց ապրելակերպում առօրյայում զգան այդ փոփոխությունը։ Ես բայց խնդրում եմ ձեզ թույլ տվեք միտքս ավարտեմ, որովհետև ինչ հետաքրքրում է պետք է դա Ծառուկյանն ասի, որ հարց չտեք, ասեմ միտքս ավարտեմ, հարցերը տվեք։ Եվ այսօր հիմնական ասենք, որ անհրաժեշտ է այսօր մեր երկրին տնտեսական հեղափոխություն։ Հիմա մենք այսօր ասում ենք գյուղատնտեսության զարգացում պետք է լինի։ Մենք բոլորս գիտենք, որ գրած է կառավարությունը, որ 1/3-ը գյուղատնտեսության չի մշակվում։ Այսինքն ինչի համար չի մշակվում, նա թողում է հողը այդպես, միայն խոտաճի, խոտը քաղի, տուկանի վաճառի ավելի շահութաբերա։ Բայց այսօր հիմնական տնտեսական աճը հարկավոր, տնտեսական աճի համար պետք է գումար դրվի, որ գումար դրվի տնտեսական աճ լինի, ամեն մի տոկոսի համար 12 միլիարդ, ասենք թե ամեն մի տոկոսը, եթե մենք 12% աճ ունենանք, դա արդեն մոտավորապես կազմում է 148 միլիարդ, որը կազմում է 300 միլիոն ավելորդ գումար բյուջեից ավել, որ կարողանա ծախսվի տնտեսության զարգացման համար։ Այսօր հիմնական բյուջեն հիմնված է հարկերի տուրքերի վրա, միայն կարողանա աշխատավար տա, թոշակ տա, բանակին տա, առողջապահության տա նպաստ տա։ Այս ծրագիրը դեռ չի գողացնում, պարոն Ծառուկյան։ Ես նորից եմ ասում, ծրագիրը պետք է հարցերը մենք կտանք, պատասխանները կստանանք, ծրագիրը պետք է փոփոխության ենթարկվի։ Մենք համոզված ենք, որ վարչապետն ուզում է լավ բան անել, բայց նրան հարկավոր է աջակցել, ասաց ԲՀԿ ղեկավարը։
Ամենամտահոգիչը ես նորից ասացի, որ տնտեսական հեղափոխության համար հարկավոր է գումարի աղբյուր, հարկավոր է ժամկետ, գրած է 2019-2023, պետք է լինի 19 թվականին, ինչքան գումարը ներդրվել, ես կարող եմ այսօր գրել ստորագրել, որ առանց գումար ներդնելու, որ կառավարությունը պետք է գումար դնի ոլորտներում, համապատասխան առաջի, երկրորդ, երրորդ տարին, կվարտալ, ինչքան պետք է դրվի, և ինչ ռիսկային հարցեր կան, ոչ մի ռիսկայնություն չկա, ոչ մի թվեր չկա, ոչ մի տոկոսներ աճ չկա, մենք այսօր ժողովուրդը ապրում է, սպասում է, մենք ուզում ենք, որ այդ ժպիտը փայլը ժողովրդի երեսին, ժողովրդը անմնացորդ հավատարիմը, ես մենք համոզված ենք, որ պարոն Փաշինյանը ուզում է լավ բան անել, իրոք կյանքը գտնի, միայն այն սպասելիքը ժողովրդի խոստում կատարի, բայց դրան հարկավոր է աջակցել այդ մարդուն, ներկայացնել խնդիրը, պրոբլեմը, առանց գումար դնելու, առանց ժամկետ նշելու, առանց մեխանիզմը ասելու, թե զարգանալու է զարգանալու, հա, մենք ռազմարդյունաբերությունը զարգացնել ենք, ինչքան գումար ենք դնել ռազմարդյունաբերության մեջ, ինչ գումարը պետք է, ինչքան ապրանքը պետք է պահեստավորենք, ինչքանը պետք է լինի ժամկետ, հիմնականում գումարի աղբյուրը եւ մեխանիզմը, ոնց է դա լինելու։ Ցանկացած խնդիր լուծում ունի, նշեց Գագիկ Ծառուկյանը։ Անդրադառնալով ներդրումների անհրաժեշտությանը ԲՀԿ ղեկավարն ընդգծեց, ոչ թե պետությունը պետք է գործարարներին խնդրի գան ներդրումներ անեն, այլ պայմանները պետք է լինեն այնպիսին, որ ներդրողները կառավարության մոտ հերթ կանգնեն։ Ներկայացումը վարչապետի, ձեր հարցերի պատասխանները որոշակի ունենք։ Դե կա որոշակի ունենք, բայց մենք հիմա հարցերը կտանք, պատասխանները կլսենք, այսօր մենք բոլորս այս երկրում ենք ապրում, նույնը դուք, ուզում եք հեղափոխությունից, դե առօրյայում կյանքում, ընտանիքում փոփոխություն լինի, ջերմանա, տականա, փոխվի, որ ասենք թե մարդիկ կարողան լավ ապրեն, ժողովուրդ ջան, այսօր Ծառուկյանը որից է մի խնդիր, սпасելիք, նպատակ կամ որից է մեկին ցեղ շպրտելու խնդիր չուն, այլ պատրաստ է աջակցելու, բերելու։ Ես ձեզ նորից եմ ասում, ցանկացած խնդիր լուծում ունի, դրա համար պետք է ամբողջ խորհրդանը, սա կապ չունի ժողովրդի ճակատագրերի խնդիրն է, ոչ թե ցեղ շպրտել, ասել, այլ լիարժեք ներկայացնեմ, ցանկացած տնտեսագետ թող գա իմ հետ խոսի, ես նորից եմ ասում, տնտեսական հեղափոխությունը առանց գումարի աղբյուրի, առանց ժամկետի, առանց մեխանիզմի անհնար է, ով ուզում է թող գա խոսի։ Ձեր կառավարությունը նման թվերի պակաս դրել ծրագրում, նման ժամկետերի վստակություն չի մտել։ Ես դա չգիտեմ, դու գնացեք իրեն, եւ ոչ մի ռիսկային խնդիր էլ այնտեղ դրված չի, ես նորից եմ ասում, ես որպես ասենք թե ոնց ասեմ, քեզ պարզա Harvard չեմ ավարտել, բայց համապատասխան փորձն ու պրակտիկան, որ այսօր ցանկացած, ասենք թեկուս կառավարությունը ցանկացած ոլորտի պետք է մոտենա իր սեփականի պես, իմանալով ինչ գումար պետք է դրվի, որ ժամկետում, ես ասեմ, մի հատ կետ ցույց տվեք, որ 19 թվականից մինչև 23 թվականը, որից էտեղ նշածա, որ ոլորտում ինչքան գումար պետք է դրվի, առաջի կվարտալ, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ դրա դիմաց ինչ պետք է ստանան։ Եթե դուք ասեք, ասեմ ողջունելի, իրոք մենք ամբողջը գնալու ենք, ասենք թե քվեարկենք կող։ Հարո Ծառուկյան, իշխանության հիմնական այսպես հույսը այն է, որ այս դեպքում նոր պայմաններ եւ ներդրողները կգան աշխատատեղեր, սկսեցին կոմպետենտ կդառնան, դա սա է ծավալի հիմնավորված է։ Աչիցը, լսի, Ծառուկյանը ես ասում փորձառու մարդ է, կյանքը տեսած, ամեն ինչի հասած, ներդրողը կյանքում ու կյանքում հենց այնպես չի գա, մենք ներդրողներին խնդրում ենք, նույնը վարչապետը, բայց մենք պետք է ներդրողներին մենք չխնդրենք, մենք պետք է այսօր կառավարությունը որոշում հանի, օրենք ընդունի, ներկայացնենք ամբողջ աշխարհին, համատելով ամբողջ աշխարհում ներդրողների համար ինչ պայմաններ կան, շահույթաբեր, նպաստավոր, ասենք թե, եւ դրա դիմաց, որ մենք պետք է շահույթները ավելի մի քիչ առավել տանք, որ մարդիկ այսօր գան, ոչ թե մենք խնդրենք, իրենք պետք է գան խնդրեն, հետ կանգնեն, համապատասխան կառավարությունը որոշի, որ ներդրողին հնարավորություն տա այդ ոլորտում ներդրում անելու, ոչ թե մենք խնդրենք, իսկ դրա համար հարկավոր է բարենպաստ պայմաններ, շահույթը մեզ լինի, ներդրողը կգնա Վրաստան կդնի, կգա Ռուսաստան կդնի, գնա Անգլիա կդնի, Էմիրատներ կդնի, դա ցանկացած փողատեր կայացած մարդ նայումա, եւ դա այդ մեր օրենքները, պայմանները պետք է ամբողջ ինտերնետով մեկ, որ բոլորը կարդալուց իրենց մոտ հետաքրքրություն առաջանա, ցանկություն առաջանա, գան հետ կանեն, պարոն Փաշինյանն էլ որոշի, տեսնի նա կարողությունը, հզորությունը, նրա փորձը այդ ոլորտում եւ իրենց հնարություն դա։ Շնորհակալություն։ Արոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։